Բարի լույս, այսօրվա դիրքերը կլինեն կանգնած։ Ձեռքերը հանգուցում ենք իրար, ցուցամատը պարզում ենք դեպի առաջ, բութմատը պարզում ենք դեպի առաջ։ Շունչ կձգվենք վեր։ Ձգվում ենք վեր, թեքվում ենք դեպի աջ, նայում ենք ձախ, արմունկի տակով դեպի առաստաղ։ Շունչ, արտաշունչ մյուս կողմ։ Շունչ, ձգվեցինք։ Հիմա ոտքի մատները իրարից առանձնացնում ենք, բայց կրունկները պահում ենք իրար կպած։ Ու բարձրանում ենք ոտքի մատների վրա, ծնկները ծալում ենք և գալիս ենք մի փոքր ներքև։ Այստեղ աշխատում են ազրի մկանները, քարագլուխները։ Մնում ենք դիրքում, ինչքան երկար մնաք դիրքում, այնքան կլինի օգուտը շատ։ Այնուհետև կարող ենք մի փոքր էլ իջնել ներքև, պահել դիրքը, մի փոքր էլ, նույնիսկ մինչև վերջ կարող ենք իջնել։ Շատ լավ, շունչ, բարձրացանք վեր, արտաշունչ, ձեռքերը թողեցինք։ Հիմա աջ ոտքը կդնենք առջևում, ձախը ետևում, ձեռքերը ետևում, եթե այս ափերը իրար չենք կարողանալու միացնենք, ապա ես ձեզ ավելի հեշտ ձև կսովորեցնեմ, ուղակի բռնում ենք արմունքներից։ Աջ ոտքը առջևումա, ձախը ետևում։ Սա ինչի համար է, որպեսզի մեր կրծքավանդակը լինի բաց, մեջքը պահենք ուղիղ, ձեռքերը չեն թողնելու, որ մեջքը ճկենք։ Շունչ, նայում ենք վեր, արտաշունչ, ուղիղ մեջքով իջնում ենք դեպի աջ ոտք։ Իջնում ենք այնքան, ինչքան մեր մարմինը մեզ թույլ է տալիս։ Փորձում ենք զգալ, ինչպես ենք դնչով ուզում հասնել ոտքի մատներին։ Շատ լավ, շունչ, բարձրացանք վեր, ոտքով քալիետ ենք կատարում, ձեռքերը չենք փոխում, նույն դիրքում են մնում։ Ձախ ոտնաթաթը առաջ։ Լավ ֆիքսում ենք հատակին, երկու ոտնաթաթը նայում են նույն ուղղությամբ։ Շունչ ենք կատարում, բացում ենք կրծքավանդակը, արտաշնչին ուղիղ մեջքով իջնենք ներքև։ Կոնքը պահում ենք ուղիղ, չենք թեքում, ու կսկսենք ինչպես է ոտերի ետևի մկանները լավ ձգվում ու բացվում։ Շունչ, բարձրացանք վեր, ոտքը միացնում ենք իրար, ոտնաթաթերը, ձեռքերը ազատում։ Այսօրվա համար այսքան ներ նախատեսված, կհանդիպենք։